Էլի գուցե շատերը կմտածեն, որ չարժի, իզուր եմ ես սրան անդրադառնում, բայց ես պետք է անդրադառնամ, որովհետև մի բան որտեղ եմ սենց աչքս ծակում, հա, ես չեմ կարող այդ բանը չպարզաբանված թողել։ Ուրեմն ես վերջես, ինչպես գիտեք, աշխատանքից ազատվեց իմ որոշմամբ, սեփական դիմումի համաձայն, բայց իմ որոշմամբ ազատվեց պետական պահպանության ծառայության պետ Գրիգորի Հայրապետով։ Եվ ուրեմն այդ պաշտոնանկության վերաբերյալ մի ինչ-որ ժամանակ շրջանառության մեջ դրվեց այսպիսի թեզ։ Ուրեմն մի հատ խնդրում եմ շատ ուշադիր կլինեք, էլի, այս մասի հետ կապված, ինչ ասվում։ Ասվում է, քանի որ Դուշանբեում Ալիևը և Փաշինյանը վերելակով որ բարձացել են, ուրեմն այդ վերելակի մեջ ինչ-որ դավադիր պայմանավորվածություններ է եղել։ Եվ ուրեմն ասվում է, որ քանի որ Գրիգորի Հայրապետով նա մեկ էլ երրորդ մարդը, որ ընդեղ ներկա եղել, ուրեմն ինքը, քանի որ լսել այդ դավադրության մասին, իրան դրա համար աշխատանքից ազատվել են։ Սա շատ լրջորեն հասկանում եք, դրում են շրջանառության մեջ։ Եկեք քննական, քննենք ուղղակի այս թեզը։ Ուրեմն ես պատկերացրեք, եթե կա դավադրություն, չէ, ուրեմն պատկերացրեք այնքան բանեմ կներեք, էլի շնդենց, ժողովուրդ ջան, այս ֆորմատները որոշել ենք, չէ, որ սենց մի քիչ բանի, շատ անմիջական խոսակցություն է։ Ուրեմն ես այնքան ապաշնոր դավադիր եմ, ասենք կներեք այնքան անխելք դավադիր եմ, հա, որ ուրեմն նախ Ալիևի հետ առաջին շփման ընթացքում դավադրության մեջ եմ ներքաշվում ու դա անում եմ Ռոբերտ Քոչարյանի 10 տարվա եւ Սերժ Սարգսյանի 10 տարվա թիկնապահի ներկայությամբ։ Դուք հասկանում եք սա։ Մարդ, որի հետ ես անձամբ շփվել եմ ընդամենը, որը իմ թիկնազորի ղեկավարն է, ընդամենը 4 ամիս, բայց դրանից առաջ 10 տարի եղել է Ռոբերտ Քոչարյանի թիկնապահ, գլխավոր թիկնապահ։ Եվ դրանից հետո 10 տարի Սերժ Սարգսյանի Տիգրան, հասկանում եք, չէ՞, լավագույն պայմանը, որ հենց Ալիևին տեսա միանգամից դավադրությունը ինչ ենք անում ու դա անում ենք Գրիգորի Հայրապետովի ներկայությամբ։ Բայց եթե նույնիսկ էսա, դրանից հետո ոչ թե իրան պետքա պաշտոնից ազատեի, այլ ընդհակառակը պետքա պինդ պահեի, որովհետև երբ որ ինքը զինվորական, այսպես ասած, սուբորդինացիայի ներքո է, կարող եմ նրա լռությունը ինչ-որ ձևով ապահովել, բայց երբ որ նա ազատ մարդ է, նա կարող է երբ ուզենա, որտեղ ուզենա, ինչ ուզենա խոսա։ Հասկանում եք, ես ուզում եմ ցույց տամ այս բանի, այս քարոշչության, այդ քարոշչության հեղինակներն է, դե գիտեք էլի ովքեր են, նախկին ձեզ հայտնի շրջանակի ներկայացուցիչները։ Այսինքն ես սա ուզում եմ ցույց տամ, որ այդ ընդհանրապես այդ հակակարողջության, որի վրա մեր ունեցած տեղեկություններով, ըստ որոշ տեղեկությունների, միլիոններ են ծախսվում,